Այ այս տեսարանով ձեզ ասում եմ բարի լույս, բարի լույս։ Երեկ իրիկունը եղանակը հով էր, զով էր։ Ես էլ գիտեք, սիրում եմ հարթուկ անեմ, թողամ, որ ինքը լավ սառի, հետո նոր տեղավորեմ, էս տանեմ արդեն դուրս, վախեցա, որ անձրև կգա, կփչացնի։ Այստեղ ունեմ տաբատ, ոնց տենում եք, այն դեղինն ա ու սևը, սիրելի հետևորդներ ջան։ Իրան պիտի տամ դերձակը, որ այս դեղինս կարճացնի, սևն էլ գոտկատեղը մեծացել է, փոքրացնենք։ Ուզում եմ երեկ իրիկունը շատ հավեսով ու լավ աշխատանք ենք արել ու խոտի հոտն էլ հո չի ընկել, հո չի ընկել, որ քեֆս բերեմ ա մի այլ կարգի։ Առավոտ լոգանք եմ ընդունել ու սպասում եմ վարսահարդարս պիտի գա, մի հատ շրջենք բակով, էսա սրանք էլ չորանա, մի հատ կմաքրեմ, փորել կտամ ծաղկանոցս, իսկ ստեղ արդեն իմ սրտի գործ ա գնացել, վсё, մաքուր, սիրուն, շնորհքով, այն որ իդեալական, այն տիրիկ-տիրիկ, ոնց սիրում եմ ասելը, մնացել ա այն մի կողմը, այն էլ այսօր են գալու, շարունակեմ։ Հիմա իմ լավ ու բարի հետևորդները, որ դուք եք, արևը ճռռցնում ա մի այլ կարգի, այն որ տուն գնանք, ժամ եմ պայմանավորվել, պիտի գա վարսահարդարը, մինչև գալը տենամ կհասցնենք, մի բաժակ կոֆե խմենք, սրանց դնեմ ստեղ, սիրելի հետևորդներ ջան, այդ լուսամուտները սաղ բացի, այ, ստեց էլ էս բացեմ, սենյակային ծաղիկներս էլ եմ իրիկունը ջրել, լսում եք ծտերի անուշ երգը, էս էլ տեղավորեմ, տեսախցիկս շրջեմ, հետո բարի լույս ասեմ, այսպես, չորանում ա, չորանում, մազերս մի տեսակ, ինձ թվում ա, որ էս ներկից ա, դեռ չեմ կարող հասկանամ, բայց շուտով կպարզեմ, այնքան խիղճս հանգստացել ա, սիրելի հետևորդներ ջան, երբ որ արդեն էս մանավանդ դեպի փողոց նայող կողմը, այն որ վերջացրել ենք, մաքուր ա, շնորհքով ա, էսա էն ա, այդ մի ուրիշ հաճույք ա իմ համար, էս սիրում եմ, որ մարդու մաքրությունը հայաթից ա երևում, ինչքան ուզում ես փորձի տունդ մաքրի, էս արա, էն արա, դրանք զրոյական են, եթե չկա բակի մաքրություն, գոնե այն որ խոտ չլի, երկու ծաղիկ լինի առանց փոլերի, էդ ա, ինչ անեմ, իմն էլ էդ ա։ Ես իմ կոֆեն դրել եմ։ Սովորականի նման շատերս ենք չէ վեր կենում, հետո վազում դեպի կոֆեի ամանը։ Ինձ թվում է բոլոր մեծամասնությունը այդ գործին է, ինչքան էլ գիտակցում ենք, որ չի կարելի։ Մեկ-մեկ չի կարելիները ավելի համով են լինում ու չի կարելիների մագնիսական ու ձգողական ուժը ավելի գրավիչ է ատնում, սիրելի հետևորդներ։ Ինչը որ իմ մոտ այս պահին։ Ուզում եմ կոֆե խմեմ, հետո քաղաք լավ ասի, չէ՞։ Քաղաք մտամ ես որտեղից եմ քաղաք։ Հետո գործ ունեմ դրսերում շատ կարևոր։ Գնալու եմ այդ գործին, ասամ կոֆե խմեմ նոր գո։ Հարդարես իրան ժամը սախ պլանավորած է ամառը դրսից եկած մարդիկ ունի միջը 2-3 տեղից խաթրս էլ ինչքան շատ ա որ տուն ա գալի, այնքան ինձ լավ զգացի, ասում եմ նա գիտես չէ, խաթրդ ինչքան շատ ա որ չեմ ասում չէ, այլև ասում եմ հա, ուրեմն մեկին էի կանչել, ասում ա չէ, ես էլ սենց ասում եմ խի, ասում ա սենց, սենց, գիտես չէ, ասում ա խաթրդ շատ ա շատ, թե չէ չէի գալու։ Ու ես ինչ եմ անում, այդտեղ ինձ լավ եմ զգում, սիրելի հետևորդներ ջան, ու իմ շնորհակալական խոսքն եմ իրան ասում։ Հիմա կոֆե սարակ եփի, կոֆե խմենք, Ալեքսի հետ ինչ որ թե տենամ ինչ եմ կարում ես անեմ, այն որ ականջները չորս արած լսում ա, թե ես ինչ եմ ասում, երեկ չի ստացվել գրավոր գրելը, որովհետև մտքերով շատ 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 խառն էի ու վերջ էլի չեմ ուզում մանրամասնեմ, որ տրամադրություն չեմ ունենում, չեմ ուզում իրա հետ զբաղվեմ, որ այդ նեգատիվը քեզանից անկախ թափում ես քո երեխի վրա։ Իսկ ես դա չեմ ուզում։ Երեխեն ինչով ա մեղավոր, որ ինչ որ թե մի բան։ Հիմա կոֆե խմենք։ Այ, օդս չի հերիքում, սենց բան կլինի։ Այս խոնավի հետ որ սենց հա չէ անում, այն որ շնչահեղձ ես լինում, իսկականից այդ տարբերակն ա, այնքան էլ բան ա, որ մազերս լվանալուց մի 10 րոպե ա անցել։ Սիրելի հետևորդներ ջան, նենց չի որ ես իմ թե ինչքան ա անցել ու արդեն իսկ չորացավ, չորացավ իմ նրբիկ վարսահարդարը չեկավ, դեռ ժամանակ ունենք, դրա համար էլ չեկավ, որ ճիշտն ասեմ, բացի մի 5 րոպե էլ չկա, կոֆես խմեմ, մազերս գա ֆենի, կարող ա կեսօրը մի քիչ դենը գնա նոր դուրս գամ, որ շատ արև չլինի, ու հետո այսօր ուրիշ օր ա, մի խոսքով էլի առջևում հետաքրքիր վլոգներ են սպասվում, իմ լավ ու բարի հետևորդներ ջան, վերջ, այս ամիսն էլ ենք գլորում, այս գույնի համար խենթանում եմ, ոչ թե սիրում եմ, մի այլ կարգի ա, չէ, ինձ ասում, սիրելի հետևորդներ, ես ամառը սիրում եմ սենց բաց, պրիատնի գույներով, իզուր չի էլի, ինչքան ուզում ա որ ասեն, սևը էլեգանտ նշան ա, չգիտես ինչ նշան ա, հո հագել եմ, տեսել եք, ինձ էլ սազացել ա շատ, բայց Ես չհարմարվեցի եմ սևի հետ, դա իմ կոֆեն, փրփուր, փրփուր, սիրուն, սիրուն եկավ կոֆես։ Մի հատ կոֆե մեյ տանենք։ Գիտեք ինչ կուզեի։ Երազանքներիցս մեկը նաև էս ա, որ Աստծուն փառք, դեռ փոքրուց նստել եմ ես նավ, նենց չի, որ էս տարիքում եմ նավ նստել, չէ, ավելի փոքրուց եմ նստել, բայց մի հատ երազանք ունեմ, պատկերացնում եք, մի քիչ անհավանական երազանք ա, բայց ասում եմ, միշտացնի վրի է դնեմ։ Երազանքներիցս մեկը ուզում եմ բարձրաձայնեմ, որ ես հասնեմ, ամաչում եմ, բայց պիտի ասեմ, ես հասնեմ այն աստիճանի, որ նավի մեջ ելնեմ մենակ ես, իմ սիրած երաժշտությունը ու իմ ուզած սուրճը, ու ես ինչքան են նավարկում, կա որ 20 րոպե, կա որ կես ժամ, հա, ես այդ նավարկությունը վայելեմ, ժողովուրդ։ Իմ երազանքներից մեկը այդպիսին ա։ Հուսով եմ պիտի լինի էլի, հո տենց չի մնա։ Օրինակ, որ Բաթում էինք գնում, կարծեմ 20 հոգի էին վերցնում, թե 25։ Միշտ մտածել եմ, որ ես չափսոսամ այդ գումարը, կա, չէ, մեկ-մեկ որ ուզում ես երազանքիդ հետևից գնաս, որ ես իմ համար նստեմ, աչքս ու վերջ էլի միտքս տամ ջրի ալիքներին, ծովի ալիքներին, վայելեմ այդ 20 րոպեն ու մեն-մենակ, հավատացեք, իմ ամենամեծ երազանքներից մեկը հենց դա է։ Ես երազում եմ ով ինչի մասին, ես էլ տենց բաների մասին, որովհետև հասկանում ես, որ կյանքը մի հատ ա ու անկրկնելի։ Այսօր էլ անցավ իմ կյանքի օրվանից։ Ալեքս, էդ ինչ բարձր ա, բեր։ Ու ինչ, տան մեջ, տան պատերի չեմ դժգոհում, Աստծուն փառք։ Բայց այն որ մարդ ուզում ա իր ապրած ամեն մի օրը մի լավ բան արած լինի, մի լավ բան հիշի, որովհետև երբեք չգիտեմ վաղը ինչ կգա գլխիս, երբեք, երբեք։ Ճիշտ եմ ասում։ Երեկվանից դեռ տպավորություններս մեծ են, սիրելի հետևորդներ։ Հունիսի 26-ը վերջնաժամկետն ա եղել այդ տուժածների համար։ Ես ուղղակի գնացի, այն էլ մի լավ աղջիկ կար, ինձ շատ-շատ ծանոթ, ինքը էլ ասում է, Անահիտ, գնա էլի, փորձը փորձանք չի, հետո ես գցի բռնի։ Տեսակ ինչ միանգամից անցում արի երազանքից իրականություն։ Ասի գնամ, որ հետո ինձ չմեղադրեն, որ գնայի, կարող ա մի բան սենց լիներ։ Բա քան լավ ընդունեցին, ով գրանցում էր, ասավ գնա բաժնի պետի մոտ, գնացի, շատ սիրուն։ Իզուր չի, որ ասում եմ, իմ համաքաղաքացիներին շատ սիրում ու հարգում եմ։ Ինչի եմ սիրում, իրանց պահվածքի, իրանց լավ վերաբերմունքի, իրանց մոտեցման, այ հենց դրանց համար։ Մարդը սիրուն ձևով բացատրեց, Գնալս էլ անօգուտ չեղավ, գոնե իմացա այս պենոպլեքսից, ոնց կարանք պենոպլեքսին, ոնց կարանք պաշտպանենք։ Երեկ Նիկային ասում եմ, ասմաննա լավ էլի, մեղք ենք համ ես, համ դու։ Ասում եմ, բա ես սենց ավելի մեղք եմ, նստում եմ, աչքս է տաուտում։ Գոնե էս մի պատը փորձել ա պետք, մինչև ձմեռ, տենանք երբ կստացվի։ Տենանք երբ կստացվի։ Սիրելի հետևորդներ ջան, այ տենց բաներ կա հայոց աշխարհում։ Ասում եմ, պատկերացնում ես, դու ես պետք։ Ասում ա, չէ, չեղավ, բայց իտոգում էդ էլ չեղավ, որովհետև այդքան մեծ խոշոր վնաս պատերն ա կրել, ոչ թե տանիքը, Աստծուն փառք, գոհ եմ։ Աստծուն փառք։ Այսօր այն օրն ա, որ արթնացել եմ, մտածում եմ ինչ եփել այսօր, որ գազօջախը երկար չվառի, շոգին մանավանդ, ու ինչ եփես, որ գոհացնես Ալեքսին, որ մի քիչ գոնե ճիշտ եփես։ Իրիկվա ելքը գտել եմ, իրիկունները բանջարեղեն ենք ուտում ու պատրաստվում քնելու էլի։ Այս սեզոնի էդ ամենալավը։ Իսկ մի չեմ կողմնորոշվում, ինչ կարելի ա եփել։ Երևի թե հավի դոշով, բրնձով փլավ անեմ, տենց մի բան անեմ, ով գիտի ինչ անեմ, գազար մազարով, չգիտեմ, տենանք։ Քամին տենց լավ ա խաղում։ Ոնց եմ սիրում իմ էս ներքևը ամառվա էս շոգին, ժողովուրդ, այնքան սառն ա, հաճելի, ոնց որ կոնդիցիոներ միացրած լինի, այ այդ ձևի հով ա, շատ սիրում եմ։ Այն որ իրիկունները մրսում ես, այ այդ ձևի սառն ա ու հով։ Կոֆես հավեսով խմել եմ, էկան, այնով ա նայում, արդեն իսկ իմ արած գործին մի հատ տատիկ, ներքևի թաղում ռուս տատի ունենք, վիզը ծռած նայում ա, որովհետև քոլը եկել բոյս էր հասել, ու երեկ ափսուս էդ մարդիկ շուտ եկան, երկու խոթնձի ապարատ էր աշխատում, եթե նկատեցիք, այն որ մի 20 րոպե շուտ էին եկել, սիրելի հետևորդներ ջան, այն մի հայատն էլ էին հնձելու։ Ու ես խիղճս հանգիստ ինձ լավ էի զգալու։ Ահա, ես իմ կոֆեն հանգիստ հավեսով խմել եմ, նախաճաշ էլ, իհարկե։ Այ Ալեքս, ձվածեղ անենք, ամենահեշտ միջոց։ Դու ես անում, թե ես։ Դու, բա ես քեզ ուտեմ, արա։ Ես կանեմ, ես։ Ես քեզ ուտեմ։ Այդ թշերդ կծեմ ու ուտեմ։ Կծեմ, չայ խմեմ, ասել Լիլիթին։ Բամ, տղես եկավ, բոյս հասավ։ Անցան տարիները։ Ահա, էս ինչ վախտին եկավ իմ աղջիկը։ Լավ ասի, չէ՞, իմ աղջիկը, մեկը աղջիկ Կամ չեմ, չէ, ասեմ էլ։ դե ֆիլմ նկարեմ։ Այ, կարաս ինձ էլ նկարես։ Կարաս դելֆինին էլ նկարես։ Կարաս դելֆինի հրող տղուն էլ նկարես։ Ում ուզես, ինչ ուզես, ինչքան ուզես։ Կարաս, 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 արի։ Եկեք համեցեք։ Շատ բարև ձեզ։ Բա կքսվես, բա ինչ կանես, բա հորի մոր։ Ոչ։ Կրեմ չես քսել։ Բա շատ սիրուն է։ Նախանձը սենց կերավ ինձ, կերավ, կծեց, Չեմ հավատում։ Հավատում, կանտի։ Հիմա հետո հավատա։ Ոչինչ։ Լավ։ Կարևոր է։ Всё։ Այ աղջիկս քամ։ Գիտեմ, որ իմ պատիվը շատ էր։ Գիտեմ, ապրի բարեք։ Ես հասկացա, որ պատիվս շատ էր։ Ապրենք ու բարեք։ Բայց շատ են, ինչ ասեմ։ Հա, քունն էլ ասես։ Այդ ռավոդվա կեսին։ Ռավոդվա։ Հլա տես քումա գործել եմ։ Դատարկ չտես գնա։ Դարդակ գնացող է չես։ Այո։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, այստեղ ես ուրախ, զվարթ, ձեր դեմքով, սիրուն հավեսով, հարդարած մազերով ձեզ եմ միանում ու մի քիչ էլ տխուր ասում, որ ուր որ ա անձրև ա թափելու, բայց դա ինձ չի խանգարում։ Ոնց են ասում, ես ա բարձանամ, բլուզս կթողամ նույնը, բայց տաբատս փոխելու եմ, դուրս գամ, մի հատ էլ անձրևանոց վերունեմ։ Մեր մոտ ժամը 3-ն անց ա, ես ա որ ասում եմ կադրից դուրս գործեր ունեմ, շատ մարդիկ ասում են, էդ ինչ հագու գործեր ա, էս կողմ են, կողմ են, կողմ, հավատացեք, որ կա տենց բան, բոլորս էլ մեր հոգու դարակները լիարժեք չենք բացում ոչ մեկի առաջ, առավել ևս վլոգերները, բլոգերները, վարսահարդարս գնաց, տաբատներս տարավ, հետո տեսաք, որ կոֆեի սեղան եմ դրել, մտածելով, որ երևի իրա հետ եմ, չէ, խմում, բայց չէ, իրա հետն էլ չէր լինի, որովհետև դրսերից հյուրեր ուներ, իրա քույրիկն էլ էր ինձ ջերմ ջերմ բարևներ ուղարկել, շնորհակալ եմ շատ։ Ասում եմ, բախի չէիք գալի, Աստված ամաչում էր։ Այ մարդ, ինչի եք ամաչում, այ ձեր ցավը տանեմ, ձեր նման սովորական, պարզ, հասարակ իմ թերություններով մարդ եմ էլի։ Դուխով ու հավեսով եկեք, մոտեցեք, սենց ասեմ։ Ինչ եփել այսօր հարցերը հեշտ ու հանգիստ լուծվեց գլազունյա պատրաստելով։ Դրանից հետո եկավ այն հարևանուհիս, ով որ կոֆեն չի սիրում, սիրելի հետևորդ։ Եկել է, ասում եմ, հետևորդներ, մտքից Թեհմինեն էր, իմ համաքաղաքացի։ Եկել է, ասում է, եկել եմ քո հետ կոֆե խմեմ, ասում եմ, պատը գերան, դուր կոֆեն ուր այ քիրա։ Ու տեսել էի, որ իրանց տուն վերջ էլի մարդ էր գնացել, կլինիկայում աշխատող, ասում է, եկավ, դե չգիտենք ովքեր են, ասում է, որ տեսա, վայ, ասում է, ասավ, Ազիզ ջան, էս ձեր տուն ենք, հա, եկել, ասում է, ասի, հա, հետա խոսացել են տեսից դենից, ասել է, ձեր կողքինն էլ վլոգեր Անահիտանց տունն ա, չէ՞։ Իմ սրտի հարևանուհիս էլ ասել է, հա, հետա ասել է, գիտես, ես առանց իրա կոֆե չեմ խմում, Թեհմինե ջան, ջերմ ողջույններ, իմ յուրահատուկ ու խորին շնորհակալությունը քեզ հատուկ, այն որ լավ մարդ ես, ապրես, քու տեսակից շատ կլինի էլի։ Այն անգամ հիշում ես, Քնարը, որ քեֆ էինք անում դասարանով, Քնարի հետ սելֆի արինք, որ քեզ ցույց տամ։ Մեծ սիրով կարաս մի անգամ գաս դեպի մեզ։ Սովորական մարդ եմ, իմ թերություններով, իմ առավելություններով։ Հա, էտա ժողովրդիս ասեմ, Մեկ էլ հայվանուս ասել ա փաստորեն, որ այդքան գովում ա ու գովում, ասում իմ յուրահատուկ, իմ հարեհաս հարևանը, էդ դու ես, ասում եմ, ասում ա, ասի դե երևի, մեկ էլ ինձ ասում ա, այ աղջի ջան, մենք շատ բան ենք անում, ինչ կա, որ վլոգները մտել ես, հա, ասում, ասում եմ, կարող ա քու համար սովորական բան ա, բայց իմ համար անփոխարինելի ա քու արարքը, այդ ցավդ տանեմ։ Նուժելի դու չհասկացար այսքան վաղտ։ Տենց։ Եկել էր, ասում ա, դե որ էտա մի կոֆե, դի կոֆե խմենք։ Ասում եմ, պատը գերան, այ քիրա, какой кофе, այդ որ օրվա կոֆե խմող դառար։ Տենց մի բարձրանամ վերև, այս տնավարի ու հայավարի ասած շալվարս փոխ սումկա վերցնեմ, դուրս կամ ոնց տի անձրև գա, Ալեքսիս չեմ տանի, իզուր տեղը չթրջվի ու ինչ չանի, հեչ պետքը չի։ Թող ինքը տանը խելոք մնա, վստահ եմ, որ կմնա, ոչ մի արտառոց բաներ չի լինի, իմ լավ ու բարի հետևորդներ ջան, նենց որ հավաքվեմ, դուրս գամ, որ հետո արդեն ժամանակ չունեմ բանկերի հետ, որ տալիք առնելիք ես ունենում, ժամանակը չի սպասում, իրանք ունեն իրանց աշխատանքային ժամերը, այնպես որ թռա։ Ուրեմն մտատանջությունների մեջ ընկա ու սիրելի հետևորդներ ջան, հավեսս տվեց իմ այս սիրուն շորիկը հագնեմ։ Իրան շատ եմ սիրել, էլի տիկին Ռիմայից եմ առել, շատ գոհ եմ մնացել, շատ լավն ա, շատ հավեսին շոր ա ու շատ եմ սիրել իրան։ Մի էլ ուզեցի էս հագնեմ ու դուրս գամ։ Էսա։ Անանեմ, իհարկե սրա հետ ուրիշ պայուսակ եմ բռնելու, պարզ ա, որ իմ էն սիրունը չեմ բռնելու, բայց նենց ա, որ էլի սիրուն պայուսակներ ունեմ, Աստծուն փառք, միշտաբար պայուսակը, էդ իմ թուլությունն ա։ Ինձ թվում ա նկատել եք, բերիր, ապրիմ, այո։ Սրա հետ Սա ասազեկան, գնա տանը խելոք կմնաս, որ կտենաս հանկարծ անձրև ա գալի, ստեյ պատուհանները կպտուղ։ Որտե՞ղ ես գնա, որ մի Գործ ունեմ, չեմ կարող ասեմ։ Լավ, գնա, ես կսպառեմ։ Սրա հետ սա կբռնեմ։ Փակեմ։ Հա, պատուհանները կփակես։ Կարող եմ մի հատ էլ մազերը ռեզին։ Ինչս կտրեմ, ա, թափած մազերով։ Պիտի փորձեմ։ Այն որ ամոթս դենը դնեմ, հարևանուհուս ասեմ ավտոով մի հատ գնանք, գանք։ Ուղղակի ամաչում եմ։ Տաքսի էլ չեմ ուզում, որովհետև քայլելն ու շարժվելը կյանք ա, կյանք։ Ահա, սրան սենց կարանք։ Եվ անենք, և ձեռից բռնեմ, գնացի։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, քայլում եմ իմ սիրուն Ստեփանավանով ու մտածում, այս ամսում երևի վերջին օրը գնամ երկու կարևոր գործ ունեմ, արանքից հանեմ ու շուտ գամ տուն, որովհետև անելիք ունեմ։ 4-ի կողմերն ա, Եղանակը այսպեսին է։ Ոնց նայում եմ, քաղաքը տենց շատ մարդաշատ չի։ Այս տարի հանգստացողները քիչ են։ Անձրևաբեր ամպեր են, ամեն օր անձրև ա, ամեն օր, ամեն Աստծու օր։ Ահա, այստեղ շատ կարևոր զանգ է սպասում։ Ու այո, այսօր վերջին օրն է այս ամսում իմ սիրուն քաղաքում, այնպես որ գնանք, փորձենք վայելենք իմ սիրուն Ստեփանավանը։ Ու հետ գամ։ Օպա։ Всё։ Վերջին օրը, վերջին ժամերը։ Խնդրեմ, ոնց չհիանամ քաղաքի մաքրությունով, չպարծենամ, չուրախանամ։ Սենց սիրուն մաքրտում են։ Շատրվանները միացրած։ Կուզեի Ալեքսս եկար, բայց այնտեղ վրազում են։ Գնացինք։ Տուն եմ եկել, լավաշ, սենց բաներ ու առանց սրանց գործ չկա, չէ՞։ Նստենք մեր ու տղա վայելենք։ Ուրեմն, սիրելի հետևորդներ ջան, ոնց նկատում եք, այս երկու օրը ավանդույթ սարքեցի։ Այստեղ նստելը, պերեկուռ անելը, հա։ Մի էլ սիրտս մի տեսակ կոֆե ուզեց։ Երևի թե որ էս վերջի օրն ա, մի տես ես միշտ տենց խառնվում եմ, միշտ, միշտ, միշտ։ Չգիտեմ։ Էն որ թեկուզ ստեից կողքի գյուղն է գնամ, չէ, ես մեկ այլի խառնվում եմ։ Այ դա հետաքրքիր է, բայց ոտքերս ցավեցին, էս պասանաշ կեքամ։ Ախ։ Ես ինձ երես տվի։ Ախ, մամա ջան։ Ու սիրելի հետևորդներ ջան, բան չարեցի։ Գուլպիներս, գետրիներս գուլպի խառնի սաղ իրար։ Չհագա, ու ոտերիս ցավից լացս գալիս է։ Այ մայրիկ ջան, ուռել ա ոտքերս, նենց տապեչկի մեջ չի մտնա։ Հիմի պետք ա երևակայ ժամ, ժամուկես նենց անեմ, ոտքերս վերև դնեմ։ Պատասխանի։ Ահա, այստեղ։ Օյ, օյ, մեր էս էր զանգել։ Հետաքրքիր ա, չէ՞, տատի թոռան շփումը։ Միշտ ուրիշ ձևի առնում։ Այ մայրիկ ջան, ինչ անենք, մի հատ կոֆե խմենք։ Ինչ կասեք։ Որից հետո գնալու եմ ծաղիկներս ջրեմ, անպայման։ Ու տեսնեմ ինչ եմ անում։ Սիրելի հետևորդներ, նայ մեկ որ ինչքան լավ է, չէ՞, քաղաքում մարդիկ միշտ և միշտ աշխատում են, միշտ իրանց գործը գիտեն, ինչ են անում, ոնց են անում, ինչի են անում։ Էդ ամենալավն է, ամենա։ Ինչ լավ է, որ այս շշերը ես պահել եմ։ Ուզում եմ ջրով լցնեմ։ Հետո գցեմ մառազիլկը։ Օպա, էս մեկ։ Այս էլ երկու։ Այսպես։ 2-3 ժամից լավ սառը կլինի, ինչը որ ինձ պետք է։ Հիմա մի հատ կոֆե խմեմ, իհարկե ձեր հետ միասին, այնուհետև գնամ երևակայել գետրիներս հագնեմ, որովհետև շատ ես սառա, ինչը որ չի կարելի իմ պարագայում, այ մի քիչ ավել մնացի, արագի մեջ հով-հով, թեթև-թեթև գնացի եկա, այ թե ինչ առնում, սամտը բացեմ, օդը լավ կա, մեկ էլ հագնեմ, ծաղիկներս ջրեմ, այս կոմի հողը մնաց հնձել ու ոչինչ, կարևորը այդ կոմն էլ եղավ, այդ մարդկանց երևի թե հորը մարդ չէր, թե ինչ էր, չգիտեմ, բայց թե կարևորը այս մի կոմն էլ եղել է, էլի լավ է։ Կոֆե խմեմ, Ալեքս ջան, արի լա այս տար ախպեր, դե արի։ Գնանք որտեղ կհանդիպենք։ Երեկոյան կողմերն ա, օրը շատ լավ անցավ, շատ հետաքրքիր, շատ հավեսով։ Մամայի հետ իրիկունը նստինք, մի կտոր հաց կերանք, հետո մաման գնաց իր գործերով, Ալեքսս էլ հարևանից տանն ա։ Ես էլ նստել եմ, մի երկու վիդեո ունեմ մոնտաժելու, մոնտաժ եմ ու սենց մտքերով ընկնեմ, սիրելի հետևորդներ, այնքան լավ ա լինում, որ օրդ լավ ա անցնում, օրվա վերջն էլ էլի շատ, շատ լավ եղավ, ամեն ինչը իմ սրտով ելավ, այն որ ոնց են ասում, տուն դուռ արդեն մաքուր ա, շատ շատ է նեղվում այդ քոլերը, որ հասել էր իմ բոյի, մարդաբոյ խոտ էր հայաթում, դրանից այն որ մի այլ կարգի նեղվում էի ու չեք պատկերացնի, ովքեր էլ որ հնձում են, մաքրում են, չէ՞, իրանք էլ գիտեն իմ տեսակը, երեկ էն մի կողմը մաքրեցին, մնաց ես օրեկ ելամ, ասում եմ գնա էլի պետք չի ոչինչ, Չէ, ասում ա, կմաքրեմ, կհնձեմ, Աստծուն փառք, ապրեն այդ մարդիկ, ապրեն, գալիս են, օգնում են, իրանք ինձ չեն նեղացնում, ես իրանց, կարևորը խիղճս մի ուրիշ կարգի հանգիստ ա ալնում, որ մաքուր ա ալնում, հիմի հանգիստ խղճով վայելում եմ, ոտքերս էն կարգի ցաված, որ ասում էի, չէ, ուզում եմ բարձրացնեմ արյան շրջանառությունը, ճիշտ գնա լիմֆատիկ հանգույցների ու այս գետրիները նորից հագա, հիմի ցավից եմ, որ լացս գալիս ա։ Այ էդ կարգի ցավում ա, ես արդեն գիտեմ, որ օրը շատ նագրուզկա, իմ վերջելի ավշային հանգույցների աշխատանքը որ ճիշտ չի գնում, ոտքերս դրա համար ա ցավում։ Ինչևէ, մի փոքր, ոնց են ասում, մտքերս մի կողմ դնեմ, սևեռվեմ վիդեոներիս վրա, երկու մոնտաժի գործ ունեմ անեմ, հետո վաղը արդեն լրիվ ուրիշ օր ա բացվելու, իրա գույներով, իրա հավեսներով, իրա լավ-լավ բաներով։ Էնպես որ, սիրելի հետևորդներ ջան, կրկին ու կրկին անգամ ասում եմ, հետևեք ձեր առողջությանը, ականջի հետև մեկ գցի։ Եթե բժիշկն ասում ա, էս ինչ բանն արեք, ուրեմն արեք։ Տեսեք, ես երեկ ինձ թիթեռի կարգավիճակում էի զգում, ասի չհագնեմ, ցուրտ ա, էս այն ա, սենց կլինի, նենց կլինի, իսկ այսօր արդեն լացս գալիս ա։ Բժշկի ցուցումներին պիտի հետևել։ Ինչ ասեմ, հետևեք ձեզ, գնահատեք ինքներդ ձեզ, ձեր առողջությունը, լավ եղեք, առողջ ու երջանիկ, իսկ մենք արդեն վաղն առավոտից լրիվ ուրիշ ձևով կհանդիպենք։ Բարի խաղաղ գիշեր բոլորիս։ Սիրում եմ բոլորիդ, գրկում բոլորիդ։